Abu Shimega bidelas yete chaskenas vor amerigan miatsyan nahantnere haygagani pari luis Pari Luis. Սեներ այս մի քանի օրևոր ամեմարտ քեսաբի մասին գխոսի։ Իհարկե ես այսօր քեսաբի մասին մի չխոսի, այլ հայի մտածելակերպի մասին մի խոսեմ։ Օրինակի համար 3 տարի որ Սուրյո մեջ աս քաղաքացիական պատերազմը գա եւ Դամասկոսի մասին խոսեցանք, եւ որ Դամասկոս պիտարված էին, չի կարողացան, եւ որ Հալաբը արդեն գեսով գործանեցին, սկսանք Հալաբի հայության մասին խոսել։ 3 տարի անցավ, խոսինք հիմա քեսաբցի հայերու մասին, եւ թերևս մեկ շաբաթ են մի խոսինք Լաթակիայի մեջի հայերու մասին։ Եմ նայեցեք, հայը, գիտեք, ես միշտ ասում եմ, ռեակցիստ է, մակուն նայեցեք, ինչ լավ հայերեն խոսում է։ Ռեակցիա գադարող է, ակցիա գադարող չէ հայը։ Օրինակ համար 3 տարի եկինք, որ Սուրյայի մեջ ասպադրազմը գա։ Արդյոք մեջը արդեն մարդական պատրաստությունը լար քեսաբի Լաթակիայի եւ այլ մի շրջաններում մեջը։ Թե ոչ Աստուծո գամքին թողած ենք, նրանք Ալլահու ակբար են բորուն, մենք առանց ցայնի աղոթում ենք եւ հետո Աստված հանգարձակի իրենց կողմն է բռնում, մենք որ առաջին քրիստոնյաներն ենք։ Նույն Աստվածն է, չէ՞։ Ուրեմն, նայեցեք, ոչ մի դարբերություն 100 դարվա առաջվա դկիդությունից մինչև երկրակունտը արդեն աթոմական ռումբ օգտագործեց, երկրակունտը արդեն 1001 միջոցներ ու թիմեր եւ հայը իր ինքնությունը մի օդար հողի վրա, այս բարակային ասում են քեսաբը գիլիգիո հող է, բայց արդեն 100 տարի է օդավներուն գបត្តិկանի Սուրյոյի, Աթկարաշ Թուրքիո եւ այլն եւ այլն։ Եվ թեր չենք կարողացած ըմբռնել, որ պետք է որոշ քայլեր գադարվին եւ գաստուծի հետ կապ չունի։ Եվ այսպեսով հիմա բադահելեն նիեդո, բիդսկսինգ ամենից բորալ գանչել, առաջ Հալաբա հայության համար էր, հիմա քեսաբա հայության համար է։ Վաղը Բեյրութի հայությանը պիտի հասնի։ Բայց քիչ մի Բեյրութը ավելի հետաքրական է, քանի որ 15 տարի քաղաքացիական պատերազմի մեջ մարդական ուժեր պատրաստվեցին։ Մենք կարծում ենք, որ ապրում ենք երկրակունտի վրա խաղաղ իրավիճակների մեջ։ Այսօր որ Հայաստան ունենք եւ Հայաստանի փանակ գոյություն ունի, թերևս պետք է բարձրապես ագրա ցույց տալու համար Հայաստանի կառավարությունը գոչ մգադարեր եւ ոչ թե մտահոգված ենք, այլ ասենք, որ դուք հայ քաղաքացիներուն հանդեպ գործողություն կատարեցիք, մենք պիտի պատասխանենք ցեզի։ Մերջացավ։ Այս շաբթարի երարու սուդեր են խոսում pedagogam մարդիկ, ասում ենք նա սուտ թողել լար, բայց ագրա ցույց տարինք։ Ձրակրավորված իրավիճակ գոյություն ունի հայության մեջ։ Եվ նայեցեք, ոչ մի դարբերություն Լոս Անջելեսի մեջ ուրախությունները կշարունակվի, ամեն մարդ իր ջաշի բիդուդե, ամեն մարդ կորձի բիդերտա, քանի ամսում վերջը վարձ պետք է վճարի, կամ դունին մակուր հայերնով մորտ կեջը։ Նույնը Ֆրանսիայի մեջ, նույնը Սուրյո մեջ նախքան պատերազմը, նույնը Լիբանանի մեջ այսօր։ Վաղը Սուրյո պատերազմը, եթե այսպես շարունակվի, բիտնևտապանցե թեպի Լիբանան, հանգարձակի նորեն այրացրի մի խտարանքով բիսկսենք բորալ գանչենք Լիբանահայության մասին։ Սեներ, երկրակունտի ամենահին ժողովուրդն ենք եւ ամենա շատ աստեսակի բաներ մեր քուխին եկած ժողովուրդներից մեկն ենք։ Եվ ո՞ւ է մեկ ժամանակ հաջորդ քայլը չենք արած։ Ինչու՞։ Ես կարծեմ, որ աստվածավախ ժողովուրդ ենք ադոր համար։ Մինչ օրտանալու ոսկորին չի ասնի, ոչ ոք չի արթնա։ Ժամանակները փոխված են։ Եթե ապրում ես այդ երկիրներում մեջը, անպայման զենք պետք է գրես եւ զինվես եւ վարժեցնես դղան աղջիկը, ով որ ատե գաբրի։ Վաղը միսը Լոս Անջելեսի մեջ ունի նվիդելա։ Մեր ժամանակին չլա, բայց մեր զավակներու ժամանակին շատ հավանական է, որ լա։ Հիմա կունի պատրաստ են իրենց։ Զինվորական գրթություն,
կամ հայ ժողովուրդը ու որ երթա, նայեցեք բժիշկ ամեն ինչ կգադարենք, բայց փանագի չենք ծառայեր։ Բարձրապես փանագին ծառայենք, որ գրթություն, նայեցեք ամերիկան ամենահզոր երկրին է, իբր փանագ ունեցող, չէ՞։ Եթե հայ երդասատները ամերիկան փանագի մեջ գրթություն ստանան զինվորական մարդական, եւ ադիգա այս տեսակի բահերուն օգտագործեն, ամեն մարդ կգադարում է 4 տարի գեվտաս ատկի է դու գրթությունը տկավնես, ավելի շատ փողեր կաշխատես, բայց մարդական գրթություն ունես։ Անոնց մասին չխոսինք բացահայտորեն, մենք շատ օրենքը հարկող ժողովուրդ ենք։ Հետո մենք սկսենք լալուն օրեն։ Բարեփախ տապար ինչ որ լուրեր գա, քեսաբեն ոչ մի հատ չի մահացած, բայց 80 հոգի մահացած է դեր։ Հայեր չեն, մտակ չեն։ Հիմա ինչի մասին մտածենք, որ եկեղեցիները տալանեցին, փնագարանները երկրորդական եթալաները, ժողովուրդը քեսաբին դուրս եկած է։ Այս մեգը սեներ սովորական հայ ժողովրդի բաղմությունն է։ Անտիոք, քեսաբ, մարաշ, ուրֆա, այնտեբ, եվայլեն, եվայլեն, աս բոլոր այմդ Հայաստանի քյուղերը նին ծևերով ամեն ինչ է կատարված է։ Թիմացինը պատրաստ է նույնիսկ թանագով մարդը սպանելու, իսկ հայը Աստված կա, Աստված թող պատժեսելով, ինչ են անում, հերանում են այդ շրջաններից։ Արևտական ծանոթություններ ամինչապես ետ կվերադառնամ և կշարունակեմ իմ այսօրվա մտորումներս։ Բարի լույս։Մերի Տեր-Բարսեղյանի իրավաբանական գրասենյակում աշխատող անձնակազմը մասնագիտացված է ժառանգության և անշարժ գույքի, ընտանեկան խնդիրների, ամուսնալուծության և այլ իրավաբանական հարցերում։ Մերի Տեր-Բարսեղյանի իրավաբանական գրասենյակի մասնագետները պատրաստ են սիրով և նվիրումով օգնել իրենց հաճախորդներին, ցուցաբերելով անհատական մոտեցում, կտակ, լիազորագրեր և այլ կարևոր փաստաթղթեր կազմելիս, որպեսզի հետագայում ժառանգությունը փոխանցվի հարազատներին առանց դատարանի միջամտության։ Դիմեք իրավաբանին նախապես և վստահ եղեք, որ ձեր իրավունքները լիովին կպաշտպանվեն։ Ենսինոյում գտնվող Paris Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենդանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Paris Restaurant and Lounge. Mr. Goldman loved his family a lot, didn't he, Dad? He sure did. That's why he had State Farm Life Insurance, like you. So his family never has to worry, right? Mr. Goldman didn't have life insurance. Why not? He's just a goldfish. Ignore him. Call State Farm agent John Manassian in Glendale today so your family won't have to worry about whether you have life insurance. We put the life back in life insurance. Ուրեմն սեներ, արդեն սկսած ենք միջազգային ադյաններուն փոխ ներկայացնել Ամերիկայի կառավարության եւ այլն եւ այլն։ Բայց նայեցեք, դարիներով 100 ամյակ է, որ մենք այս դվյալները մորցած եւ որ ցայնա անջադեի, բայց դուք զանգարեք, գիտեմ, միշտ պիտի զանգարեք։ Ուրեմն 100 ամյակ է նույն սխալը նորեն կգադարենք եւ երբեք տասպի չլա։ Իսկ հիմա մանավանդ որ ազատ անկախ Հայաստան ունինք եւ փանագ ունինք։ Մեր փանագը գերտա Կոսովա, մեր Աֆղանիստան, Իրաք, Միացյալ Ասկերու մեջը, օրենքով ամեն ինչը։ Բայց մի կողմեն օրինակի համար Սուրդագան Արաբիո գոմետրան վճարված Չեչեններ, Աֆղաններ, չեմ գիտեր ինչեր, ամեն ինչը Սուրյո մեջ կգրվին։ Բադահազին հետո կմտածենք, հիմա ջոգատներ կպատրաստվին գոր որ երթան։ Այդ թանագը արդեն հասած է, քեսաբը կրավված է, բարձունքի վրա գեցած է, հիմա դուք ինչ է, շուշի օրերը պիտի շենք նորեն, թե վեր պիտի ելեք նորեն, կամ սուրիկան փանագը չի գնար գոր ելեն։ Երկրաքունթի վրա սեներ մարդիկ կհարգվին, որ իրենք իսկապես մի բան կգադարեն։ Մենք այսօր հայերս արդեն գործընծուզած ենք այդ հարգանքը և Թուրքիան մեզի ուզածնիսպես, նայեցեք 100 ամյակ կմոդենագով, չէ, ամեն մարդ կբորագոր, բանջարություն, հող, արտարություն, ցույցեր, հանգարձակի Թուրքիան գուկա, որ մեկ հատ ապտակ կզարնե, հարաբի մեջը մարդիկ կսպաննվին
հիմա քեսապ վաղը լաթակիա վիճան քեսապցիները ամբողջ լաթակիա ասած են քան լաթակիո մեջ հայկական քաղթօջախ կա եւ արդեն այդ միս խումբը թեբի լաթակիա գուվի ինչ պիտնենք գիրագյուրը հոգեանքիս մենին գավելուտ այդ քելքի աշեցեք հասկացողությունը հայ ժողովրդին 100 տարի առաջ տարավ թեբի քերեսման այսօր նորից կդար գգադարվի եւ հոսե հետաքրականը որ Հայաստան եւ սփյուրք հասկացողությունը չէ Հայաստանը միշտ սփյուրքին ասում է մենք ենք ռեգավարը դուք մեզի պիտի ենթակալակ ավասիկ սփյուրքի մեջ ված իրավիճակ մկոյություն ունի Հայաստանը ջիվերունա չէ ինչու է մեզի ինչ մենք անոնք Սուրիայի քաղաքացիներ են Ուրեմն ասկովին եթե մենք մանավանդ Հայաստանի ղեկավարությունը այս 100 ամյակի շեմին եթե իրականչուր հայի սպիրկահայի Հայաստանի քաղաքացիություն դրամատրի առանց ավելոտ բագաս ծննդյան թուղթը չեմ կերին ինչա գիտեմ 3 դոլար է բայց մարդիկ ուզում են շահակործել իհարկե 10 դարվան չի քաղաքացիություն քանի այդ երկիրը դրամատրի երկ քաղաքացիություն չէ այդ ժամանակ Հայաստանի ղարավարությունը իր ամենադգար իրավիճակի մեջ է միացյալ ասկերու ժողովին գտնաբոտքի գնալ եւ ասել որ իմ 5000 քաղաքացիները սուրյո մեջ քեսաբի մեջը թուրքերը այսպես կդարեցին եւ ագրացույց տալ թեգուզ որ չես կարող ուդել բայց ցույց պիտի դաս քաղաքականությունը իրարու թեմ սուտ խոսիլ է շատ լավ գդարում են ամեն ինչին հիմա դերևս մարդիկ ասեն որ Քեսաբի այցուն Հայաստանի այցանի ի՞նչ կապ ունի ոչ մի կապ մենք սկացումներով ասում ենք որ նրանք հայեր են բայց միջազգային ադյանը գսե որ նրանք սուրյացիներ են այո տավանանքին քրիստոնյա հայեր են ի՞նչ կապ ունի աշխարի վրա լեցուն քրիստոնյա հայեր կա ժամանակին վատիկան մեղար որ փանագուն էր դերթա քրիստոնյաներուն գոկներ իսկ այժմ չի գա այդ մեգը ուրեմն դեսակ սեներ Չեգուս որ աշխարհի մեջ եկը բոլակը կանչենք։ Մենք հայ ենք, մենք հայ ենք։ Մեր խոանոցի համար մենք հայ ենք։ Թուրսեն դիտված մենք իրականչուր այդ երկրի որ քաղաքացիություն ունենք, նրա ենթակա քաղաքացիներն ենք։ Եվ նայեք Հայաստանի պետությունը շատ հանկիսկ իդե ադիգա եւ շիդա ինքը միջազգային չափանիշով շիդա կորձ է գդարում։ Ինքը չի խառնվիր գոր Սուրյո մեջի Սուրյայի քաղաքացիներու իրավիճակը։ Թեգուս իրենք հայ են։ Եվ չի կարող խառնվել բայց եթե այդ լրիվ սուրյո մեջի լիփանի մեջի հորտանի մեջի բոլոր հայերուն անմիջական հայաստանի քաղաքացիության եւ ավելոտ բագաս բաներ միջտեղ անեն եւ դրամատրեն նայեցեք խոբ խոշոր բանակ ունենք մենք արցախ կբահենք գոր չէ խոշոր ազերբայջանի բանագին թեմ չեն գնալու որ ոչ մի բան գդարել հայաստանի բանագի թեմ այդ շրջանի միջազգային չափանիշով հաստված է որ հայաստանի բանակը ամենաուժեղ բանակն է։ Իհարկե, Թուրքիոյ դեմ չեն կննար բայկարեր, քանի Թուրքիան շատ ավելի մեծ միջոցներ ունի, բայց ագրա գրնանք ցույց տալ։ Գրնանք շղայնացնել թիմացինին, եւ ես ուշադիր եղեմ, մի մոնենար մենգա բի թարված են քեզի, քանի թու մեր քաղաքացիներն գտնվում։ Ինչ է, գսպասենք որ Թուրքիան Արաքսքեդը անցնի։ Այդտեղ հայաստանցին թրկերեն երկերով բի դեն տունի հատ Թուրքերուն։ Եվ հետո մի դասեմ որ մեր քաղաքացիներուն բան մեղելա։ Ահա վասիկ իրավիճակը, որ ոչ սփյուրքը պատրաստ է եւ ոչ Հայաստանը։ Հայաստանը իբր pedagan մարմին, որ միացյալ ասկերու մեջ ներգայացուցիչ ունի, սփյուրքը բարապտագար ոչ մի կորչունի միջազգային ասկերի մեջը, քանի որ ամեն նիսա մեր երկիմներու ուր որ ադեր ապրեցանք, ադեր քաղաքացին եղածենք եւ երբեք այդ թափարաշրջիկի խոսքով մենք հայեր ենք ամեն օր ամեն 100 տարի դերում են դերը գերտանք բայց միացյալ ասկերում մեջը սպիրկի 7 միլիոն հայերը ոչ մի ներգայացություն ունին այլ ենթակա են իրականչուր երկրի ներգայացության դրամա բանական բաներ խոսիմ չէ սկացումները զերծ չէ եղբայր քեսաբի հայությունը մեր բաբենական հողերի վրա նստած միակ հայությունն է Ում ջիվերուն աշխարհը իրենց իբր սուրյացիներ գժանշնան եւ այսօր սուրյան ներքին քաղաքացիական պատերազմ ունի Հայաստանը չի գնար փամմասը բայց եթե բադայեր որ Հայաստանի ղարավարությունը
Սուրյո կեսաբի հայության երկխաղաղակացիության անխդիր փոխանցեին ամեն մարդուդային, Հայաստանի գարավարչուրը Գրնար Միասյալ ասկերում մեջ ասել, որ իմ 5,000 քաղաքացիներս, որ Գաբրին Սուրյո կեսապ քաղաքի մեջը, առանց ասելով բադմագան է, հայկական է, գիլիկյան է, չեմ գիտեր ինչ է, ադանգլան է, լիբանանն է, մեզ ընդիկրանի ժամանակ Հայաստան էր, կամ ավելի շատ հայավան էր այն ժամանակ, իրավունք ունենա խոսելու, արևտրական ծանոթությունների անմիջապեսի հետ, քիչ ավելի տրագան բանի մասին խոսին, քան թե որ ցույց պետք է գադարվի, պետք է փողոք ներգայացվի, ամերիկայի բեդուչյան հետ խոսենք, ում ջիվերուն, ամերիկացին ասում է, ամերիկայի բեդուչյան քեզ ասում է, որ իհարկե ինձանից սովորել են, ասում են Փարի Լուիս, Անգամ ընտանեկան կյանքում պատահող տհաճ վարքյանները կհաշտեցնի գարունի մածունը մեղրով։ Պատրաստված է միայն թարմ Կալիֆոռնիայի կաթից, առանց արհեստական հորմոնների։ Շնորհիվ իր բաղադրության առողջարարը եւ կվերականգնի ձեր ուժերը ամբողջ օրվա ընթացքում։ Եվ իրոք կարողջացնի ընտանեկան մթնոլորտը։ Գարունի մածունը մեղրով։ Գարուն համեղության անուն։ ABK Services հաստատությունը առաջարկում է սննկացման, bankruptcy-ի հայտարարագրման ծառայություններ։ Դիմումների ամբողջական լրացում 1 ցածր արժեքով, $399 գումարած արձանագրության պետական վճարումը։ Bankruptcy-ի դիմելու դյուրին ընթացք, ժամանակի ու դրամի խնայողություն։ Մենք երաշխավորում ենք սննկացման գործընթացի գաղտնապահությունը։ Bankruptcy-ի հետ կապված բոլոր հարցերով դիմեք ABK Services գրասենյակ։ Բազմաբնույթ մարմնական վնասվածքների, մկանային և հոդացավերի դեպքում դիմեք Optimum Healthcare կենտրոն։ Բժիշկ Կարոն Ալբանդյանն ունի 20 տարիների արդյունավետ բուժման փորձառություն։ Կենտրոնն առաջարկում է նորագույն լազերային բուժման միջոցներ առանց դեղորայքի օգտագործման, արդյունավետ և կարճաժամկետ բուժում։ Կենտրոնն ունի հարմարավետ և ճկուն վճարման ծրագրեր։ Medical և Medicare ծրագրերը չեն ծածկում կենտրոնի ծառայությունները։ Զանգարեք Optimum Healthcare կենտրոն։ Ուրեմն հիմա գիտեք, որ քանկադեցալ ինչ առաջարկ ունիս, ահա Վասիկ Սիզի առաջարկները ստամ։ Երևակայեցեք Հայաստանի Հանրապետության Գարավարությունը, Սփյուռքահայ Յուրաքանչյուր Երդասավթին 2 ամիսով հյուրընկալել Հայաստանի մեջ եւ մարդական դասընթացներ փոխանցել իրենց։ Գենցաղային ապրելակերպի ամենադառնական ամենակարևոր դերը մարդական զինյալ զենք կագել, զենք մակրել, գրագել, շիդակ գրագել, մարզանքանել եւ այդ իրականչուր երդասարդը ուրդեղ են որը լա այդ մեկը եւ տա այդ դեղ եւ գադարի ադիկը։ Եվ երդ վերաթարնա եւ որ այսպեսի իրավիճակի մեջ կլար, չսպասենք, որ նորեն թուրքի ջանդարմաները 1-2 զենքով եւ 10 թուրք ամբողջ քյուղը դադարգեն եւ թուրս ելեն։ Իհարկե, այս անգամ կեսաբի մեջ այդպես չէր, շատ ավելի զինվորական շարժում կար։ Բայց եթե 5,000 բնակիչ կա, ուրեմն նվազագույնը 4,000 զինվոր գտնալ այդտեղ պատրաստ է լար պատասխանելու։ Վաղը նույնը Լատակիայի մեջ, վաղը նույնը Ետ Բուրջամուլի մեջ պիտելա, Լիբանան։ Պատերազմը արդեն պիտի սկսի Լիբանի մեջը, եթե այս մեկը շարունակվի իր ասպնույթով։ Գիտեմ, ասում եք, միտասեք հիմա, հա, նստած Ամերիկայի մեջ շատ թյուրին է։ Սեներ, մարդիկ, որ քաղաքապահներով գուքան կարող իրենց համար թյուրինը լա հերավոր երկիվների մեջ, բայց կորզատրելն է ավելի կարևոր, չէ՞, եւ կորզատրողը ու պիտի լա այդ մարդիկը, որ այդ բոլոր երկիվներում մեջ է։ Իսկ Հայաստանի կառավարությունը պետք է ինքը այդ մաքուր հայաստանյան հայերենով ասեմ ինիշիատիվը գադարե, որ քանի որ մի ասենք չեն հասկանալ Հայաստանի մեջ, պետք է ինիշիատիվ բարը ասեմ, որ ավելի ասենք լուրջ կլա։
Եվ ինչու չի կարողանանք անել։ Այս ասկը, որ հազարավոր դարիներ այս իրավիճակի մեջ գտնված է, իսկ այսօր վերջին 100 տարվա մեջ շատ ավելի արագ նորեն նույն իրավիճակի մեջ կգտնվի։ Սեներ, երբեմն ես գադագով գերքե միան զենքով գա հայոց փրկություն, մարդիկ կգսեն, «Ա, ադիգա ճաշնակցական լոզունք է, ադիգա միսը գսե որ, է, ինչ են իմը»։ Բայց իսկապես այս ցիցակի իրավիճակի մեջը աղոտկով դեղ չեք հասնել։ Հետաքրական է, Facebook-ի մեջ տեսնում եմ, «Աստված թող քեսաբահայության բահե»։ Էմիս կոմի ադ արաբա Ալլահու ակբար գսե գո նույն Աստվածն է։ Բայց մենք հայերս Աստված հալաբահայության գողքին ըլլա։ Օրի օր ավելի քեշ վիճակի մեջ կմտնան։ Ուրեմն ավելի բացահայտ է, որ Աստված քոյություն չունի աշխարի վրա։ Մարդիկ շահակործում են։ Քան թե ասես, միս ասում է Ալլահու ակբար, քրավում է քեսաբը, թուն ասես Աստուծո կամքով քեսաբը զենքը բռնած պիտի գնանք եւ պայքարենք եւ չի թողնենք։ Սա գիտեմ Թյուրինը ասելը, բայց կատարելն ավելի հեշտ է, միանտի ցանկությունը պետք է լա։ Բայց քանի որ վախկոտ ասկենք, վախկոտ ասկենք, Աստուծո մեկը վախնանք, չի կարելի։ Մեր վրան 10 պատվիրաններ դրածի։ Անինչ որ մեզի հաջուկ կպատճարի կգադարենք, բայց անինչ որ զենքը բռնել եւ թիմացինին գրագել եւ սպանել, որ թուն կոյադևես, կուզավագդ կոյադևես, հանգարձակի միանտի Վարդան Մամիգոնյան էր ավադիգա եւ Սուրբ դարձավ։ Վարդան Մամիգոնյանը խաչում եք ծերքին, սուրումի ծերքին, պաշտպանեց եւ հետո նահատակվեցավ եւ հետո իրեն Սուրբ դարձուցին։ Այն նոր հեքիաթներ պետքություն չունի, չէ՞ ժողովուրդը։ Վերջավորությունը ինչ պիտի լասի այներ։ Տրամբիտ հավաքեք, տրամը գեսը պիտ մսխվի, գեսը պիտ երթա, պիտ օգնեն, պիտ չօգնեն, քանի որ հայը միշտ կասկածամիտ է, որուն կնած ինչու եկավ, քանի որ հայը բաժանումներ ունի, ադիգա կաթոլիկ է, մենք լուսավորչական ենք, ադիգա փոխկական է, աստրամը փոխկականներեն եկավ, կաթոլիկներուն չի գնար, եթե լուսավորչականներուն չի գնար, ասիգա պարեկորձականի անդամի, ասիգա հոմենտմենի անդամի։ Անոնք շատ ավելի են միջին հավելքի մեջ իրավիճակները, չէ՞։ Եվ աս վերջին տրամահավակներուն բավական պատմություններ կար նույն տեսակի։ Ուրեմն, երբ ասկը խելքը քուխին միտի կա, եւ իր արորյան, որ ապահոված է ատկե մեկ կայլ ավելի բարձր ելել է, եւ ընդհանուրի գենցաղային իրավիճակը։ Սիներ, երևակայեցեք, ասկե 20 տարի հետ Լոս Անջելեսի մեջ քաղաքացիական պատերազմը կա։ Հանգարձակի թերթերի մեջ պիտ քրեք։ Գլանդելի եկեղեցին ռմբագոծվեցավ։ Հետո պատրաստություն կա մարդական շարժումը ստեղծելու։ Ամերիկայի մեջ ամեն ինչ կունենան։ Իմ հետաքրքրությունը զինվորական կորդինացիոն է, կապ չունի Ամերիկայի գրավաճումին, բայց ես կուզեմ մարզվել օրինակի համար։ Հադուկ տեղեր կա մարտի կերտան եւ գմարզվին։ Իսկ մենք կարելի է դմիգանը։ Չէ, չի կարելի։ Քանի որ մեր եկեղեցիները, մեր ագումները, մեր գետրոնները քահանաները եկան եւ օրհնեցին մաքուր հայերենով bless արեցին։ Bless-ը դարձավ less։ Այսինքն, անինչ որ գադարյալ էր եւ որ bless կանես, blessing, մաքուր հայերենով խոսիմ ցերներ։ Այսինքն blessing, blessing։ Գբաքսեցին ես մեջ են։ Գարձեմ հասկացակ կադագս ինչ էր։ Վերջի ինչ պիտելա։ Հիմա մենք հանկիսկ կյանք ունինք, բեյբի շաուր կա, հարսանիք կա, գնունք կա, եւ ուրիշ ինչ կա, երթալ խմել կա, աղջիկ կարկացրել կա, դղա կարկացրել կա, գենցաղային ամպոց, կարևոր բաներ, ան ինչ որ Աստված դվավ մեզի, որ օգտագործենք։ Բայց մեկ բան չի կա, ուղեղ չի կա, մտածելակերպ չի կա, որ ինչպես կգնանք հաղթահարել հաջորդ սերունդին այս իրավիճակը չի ընդայացնելու համար։ Ինչպես որ ծրագրին սկիզբսի, հայը երբեք ակցիա չի գադարել, այլ բարձրապես հայը միանտե ռեակցիա կգադարի։ Մաքուր հայրեն, իմ հայրենս օրի օր գզորանա եւ հավասիկ մինչեւ Հայաստանի Հանրապետության նախագահին ամենաբարձ պաշտոնյան հասկացավ, որ հայը ռեակցիստ է եւ ոչ թե ակցիստ է։ Նեցիկ ինչ հոյակապ հայրեն կխոսիմ ձեզ հետ։ Աշաբով բավարարվինք, գյանքը գշարունակվի,
Կեսաբահայերը վաղ միսօր ետ կվերադառնան 100 տարի հետո նորեն նույն իրավիճակը լա, քանի որ հայը եկեղեցին կմտնա եւ գաղութե Փարքես Ձեր Աստված, որ մեզի ետ վերադարձուցիր։ Բայց ոչ մի նախապատրաստություն չի տեսներ, որ ինձ ինքը պաշտպանի։ Գարքը բիդիկա Լատակիայի հայության եւ այլևս նայն գուրգերտը։ Հասկացողներին համար, կամ այս հարցը իմ հետ սկիզբողներին համար շատ-շատ փալյուսեր։ Իսկ չհասկացողին, որ բարձրևս ուզում է իր բեյբի շաուրը գադարե, կամ իր սիրածին բրայդլ շաուրը գադարե, շարունակեցեք ձեր էշությունների մեջ, մինչև որ մի օր գտնաք մարդ արարած եւ կկարողանաք իրարուցան գել Փարի լույս։ Աբուշի մեգը բիդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, Փարի լույս։